Փոստրկության կյանքով ապրվելով բերում է աստո աճեցումը։ Եվ օր է օր այս մեծ առաքյալները, որոնք իրեն շատ փոքր մարդիկ էին համարում, քան այսօր եթե կանգնեն մեր մեջ, երևի վերջից Պողոսին, Պետրոսին դասելով կգանք առաջ և ամենաարչևումով կկանգնի մեր ամենասուրբը։ Կարդանք Գործ Կառաքելոցի 27-րդ գլուխը։ Հարկ է Տեր Աստված մեր, ամեն։ Երբ որոշվեց, որ նավով Իտալիա գնան, Պողոսը և ուրիշները կապածներ հանձնվեցին մի հարյուրապետի, որի անունը Հուլիոս էր, Սեբաստիան գնդից։ Ադրամիտական նավ մտնելով ճամփա դուրս եկան։ Ասիայի կողմերից նավարկելով Թեսաղոնիկե եղող Ավստրարքոս Մակեդոնացին էլ մեծ հետ էր։ Հետևյան օրը Սիդոն հասանք։ Հուլիոսը մարդասիրություն ցուցաբերելով Պողոսին հրաման տվեց, որ բարեկամների մոտ գնա ու դարմանվի։ Այնտեղից ելնելով Կիպրոսի վարի կողմերը նավարկեցինք հովի դեմ լինելու համար։ Հետո Կիլիկիայի և Պամփյուլիայի ծովի միջից նավարկելով Լիկիայի Միրա քաղաքը հասանք։ Հարյուրապետը այնտեղ ալեքսանդրական մի նավ գտնելով, որ Իտալիա էր գնում, մեզ նրա մեջ մտցրեց։ Շատ օրեր կամաց-կամաց նավարկելով, Կնիդոսի մոտերը հասանք, հովը մեր դեմ ելնելով Կրետեի վարի կողմից Սաղմոնայի մոտից նավարկեցինք և դժվարությամբ այնտեղից անցնելով մի տեղ եկանք, որ գեղեցիկ նավահանգիստ էր կոչվում, որը մոտ էր Ղասիա քաղաքին։ Շատ ժամանակ անցավ ու նավի ճամփա ելնելուց էլ վտանգավոր էր։ Ծոմի ժամանակն էլ անցած լինելով Պողոսը խրատ էր տալիս և ասում նրանց. «Մարդիկ, ես տեսնում եմ, թե այս նավի ճամփա ելնելը տառապանքով ու շատ վնասով պիտի լինի, ոչ միայն բերան ու նավի, հապա մեր անձերի համար էլ»։ Բայց հարյուրապետը ավելի նավապետին և նավավարին էր ուշադրություն դարձնում, քան թե Պողոսի խոսքերին, որովհետև այն նավահանգիստը հարմար չէր ձմեռը այնտեղ անցկացնելու համար։ Շատերը խոժեցին այնտեղից գնալ և թերևս կարող լինել Փյունիկե հասնել և ձմեռը այնտեղ մնալ, որ Կրետեի մի նավահանգիստ էր ու դեպի հարավ ու արևմտյան հյուսիսին էր նայում։ Երբ հարավային մեղ հովը փչեց, կարծելով, թե իրանց դիտավորությանն են հասել, ճամփա դուրս եկան և Կրետեի մոտերից անցնելով շատ ժամանակ չանցած մրրկալից մի հողմի դեմ հանդիման հանդիպեցին, որը կոչվում էր Եվրակիկլոն։ Նավը տրվեց հողմին և դեմ հանդիման չկարողացավ դիմանալ։ Ինքնա թողի գնում էին ու գալիս դեպի փոքր մի կղզի էր երևում և կղոդյա էր կոչվում։ Հազիվ կարող էին մակույկը բռնել, որը վար առան և միջոցներ գործածելով նավը տակավին տակից կապեցին ու վախենալով, որ չլինի, թե խորձանուտը ընկնեն, առագաստը իջեցրեցին ու գնում էին։ Քանի որ սաստիկ ալեկոծության մեջ էին, հաջորդ օրը բեռները դուրս նետեցին։ Երորդ օրը նավի գործիքները մեր ձեռքերով դուրս նետեցինք։ Շատ օրեր ոչ արև, ոչ աստղեր երևացին, փոթորիկը քիչ չէր մեր վրա, էլ բոլորովին մեր ազատվելու հույսը կտրվեց, որովհետև շատ օրերից ի վեր անոթի էին։ Պողոսը նրանց մեջ կանգնելով ասաց. «Ով մարդիկ, պետք է, որ ինձ ուշադրություն դարձնեիք,
ու գրեթե իշ դուրս չգայինք ու այս տառապանքին ու վնասին չհանդիպեինք։ Հիմա էլ ձեզ հորդորում եմ, որ սիրտ առնեք, քանզի ձեզանից մեկի անձին վնաս պիտի չլինի, միայն նավին, քանի որ այս գիշեր Երևանց ինձ հրեշտակը այն Աստծու, որին ես պաշտում եմ, ու ասաց, մի վախենա Պողոս, կայսրի դիմաց պետք է, որ ելնես դու, ուստի Աստված քեզ շնորեց նրանց էլ, որոնք քեզ հետ են նավի մեջ, ուստի մարդիկ, սիրտ առեք, քանի որ ես հավատում եմ Աստծուն, որ այսպես պիտի լինի, ինչպես ինձ ասվեց, միայն թե պետք է, որ մի կղզի ընկնենք։ 14-րդ գիշերն էր, որ Ադրիական ծովի մեջ տարուբերվում էինք, կեսգիշերի նավավարները կարծում էին, թե երկրին էինք մոտեցել, գնդակ արձակելով գտան, որ 20 գրկաչափ է, մի քիչ էլ առաջ գնալով նորից գնդակ արձակեցին և համոզվեցին 15 գրկաչափ է, և վախենալով, որ չլինի քարոտ տեղեր ընկնենք, ետևի կողմից 4 խարիս ձգեցին և անձկությամբ լուսանալուն էինք սպասում։ Իսկ նավավարները նավից փախչել ուզելով, մայքույի կծովը իջեցնել ձևացնելով, թե առջևի կողմից էլ խարիսկներ պիտի ձգեն, բայց Պողոսը ասաց հարյուրապետին ու զինվորներին, եթե դրանք նավի մեջ չմնան, մենք չենք կարող ազատվել։ Այն ժամանակ զինվորները մակույկի չվանները կտրեցին ու թողեցին, որ հեռանա։ Առավոտյան Պողոսը աղաչում էր ամենքին, որ հաց ուտեն, ասելով, այսօր 14-րդ օրն է, դուք սպասելով անոթի եք և բան չեք կերել, ուստի աղաչում եմ ձեզ, կերակուր կերեք, քանի որ այս էլ ձեր ազատության համար է, քանզի ձեզանից մեկի գլխից մաս պիտի չկորչի, այսպես ասելով հացը առավ, ամենքի առջև Աստծուց գոհացավ, կտրելով սկսեց ուտել, ամենքեն էլ սիրտ առան, ու իրենք էլ կերակուր կերան, նավի մեջ 276 հոգի էին, երբ կշտացան կերակուրով, նավը թեթևացրին ծորենը ծովը թափելով։ Առավոտյան ցամաքը չէին ճանաչում, միայն մի ծոց էր նշվարվում, որ ծովե ձերք ուներ ու խորում էին այնտեղ հնարս գտնել և նավը մեխել այնտեղ։ Խարիսկները կտրելով ծովը գցեցին և ղեկերի կապերը թուլացրեցին, առագաստը հովին բանալով դեպի այն ծովե ձերքը գնացին։ Այնպիսի մի տեղ ընկան, որի երկու կողմը ծով էր, նավը նստեցրեցին, նավի առաջի մասը խրեցին ու անշարժ մնաց, ետևի կողմերը ալիքների սաստկությունից տարուբերվում էր։ Զինվորներն էլ խորուրդ արեցին, որ կապվածներին սպանեն, չլինի, որ մեկը լողա ու փախչի, բայց հարյուրապետը, որ Պողոսին ազատել էր ուզում, արգելեց այդ խորուրդը և հրաման տվեց, որ լողա լիմացողները առաջ նետվեն և ծամած դուրս գան։ Եվ մնացածները ոմանք տախտակներով, ոմանք ուրիշ բաներով այսպես ամենքը ազատվեցին ծամած դուրս գալով։ Երբ ազատվեցին, հասկացան, թե այդ կղզու անունը Մելիտ էր, ու բնակիչները քիչ մարդասիրություն չցուցաբերեցին մեզ, քանի որ կրակ վառեցին, մեզ ամենքից էլ ընդունեցին, մեր վրա հասած անձրևի ու ցրտի համար։ Երբ Պողոսը շատ խռիվ հավաքեց ու կրակի վրա դրեց, տակությունից իջ դուրս եկավ ու նրա ձեռքը բռնեց։ Բնիկներն էլ, երբ այս գազանին տեսան նրա ձեռքից կախված, իրարու ասացին, անշուշտ սա մարդասպան է, որ թեպետ ծովից ազատվեց, բայց արդարությունը թող չի տալու, որ ապրի։ Իսկ նա գազանին կրակի մեջ թափ տալով իրեն վնաս չեղավ։ Բնիկները սպասում էին, որ նա ուռի ու հանկարծակի մեռած կընկնի, բայց շատ սպասեցին ու տեսան, որ նրան վնաս չեղավ, կարծիքները փոխեցին, ասելով, թե Աստված է։
Այնտեղի բոլորտիկը կղզին գլխավորող մարդու ակարակներն էին գտնվում, որի անունը Օբրիոս էր։ Նա մեզ ընդունեց, 3 օր հյուրասիրությամբ մեզ իրեն մոտ պահեց։ Օբրիոսի հայրը ջերմով ու թանչկով հիվանդացած պառկած էր։ Պողոսը նրա մոտ մտավ, աղոթք անելով ձեռքերը նրա վրա դրեց ու բժշկեց նրան։ Ու երբ այս եղավ, ուրիշ հիվանդներ էլ, որոնք այն կղզու մեջ էին, գալիս էին ու բժշկվում։ Նրանք շատ պատիվներով մեզ պատվեցին ու մեր գնալու ժամանակը պետք եղած բաները տվեցին մեզ։ Կարդում ենք, ոչ ենքան ուրախ մի պատմություն, էլ նավակոծություն, էլ վտանգներ, պատկերացնում եք, դու ծովի մեջ, ալիքների մեջ լինելով ոչ աստղ տեսնես, ոչ արև տեսնես, ոչ լույս տեսնես, այդ ջուրն է այդ խավարը, եւ ուր ես գնում, անկառավարելի մի նավի մեջ գտնվելով ուր գնալը դեռ չգիտես։ Եվ մենք տեսնում ենք մարդուն բնական վիճակ, ապրանքներն են թափում, ասում անգամ նավին պետքական գործիքներն են դուր շպրտում, ինչու՞, որովհետև ջուրը նավն ա լցվում, դատարկելով գուցե չէին հարցնում, որ նավը չընկղմվեր։ Մենք տեսնում ենք այս նավի վրա կային 276 անձնավորություն։ Այստեղ մենակ Պողոսն էր, որ ռիան գիտեր ինչ էր պատահելու իրենց հետ։ Մենք էլ տեսնում ենք, որ Պողոսին շատ հարգող հարյուրապետներ, որ ուզում էր Պողոսին լսեր, բայց նավի վրա է, ոնց թողի նավապետին, նավատիրոջը, նավավարին ու լսի մի բանտարկյալի։ Հիշում եք, չէ՞, Պողոսը որտեղից էր նավարկում, որ տանեին հռոմ, կայսրի առջև կանգնացնեին։ Պողոսին, երբ ուզել էին սպանել, ասել էր, որ ես քաղաքացի եմ հռոմեական, իսկ հռոմեական քաղաքացուն առանց դատի սպանելը շատ ծանր հանցանք էր։ Ու ասել էր, եթե ինձ դատով, դատաստանով չսպանեք, ես կայսրին բողոքելու եմ, ամենքն էլ հարմար էին գտել, եթե կայսրին բողոքա, տեսեք, այն մեր հիշատակած անօրեն ժամանակները, թող այդ մարդը գնա հենց կարսրի ատյանում դատվի։ Ու Պողոսը ենթարկվում այս ճամփորդությանը։ Այս Պողոսի բերանից ոչ մի տրտուս չենք լսում, որ Աստված ջան, ես ինչ ա քո անելիքը իմ գլխին։ Չէ՞ որ ես այն առաքյալն եմ, որին դու հատուկ վերցրեցիր, ասեցիր քո միջոցով գործեր ունեմ անելու։ Ես քանի հեթանոսների դռներ բացեցի, քանիսի նավետարանը պատմեցի, ուրեմն այս նավարկությունն ու այս փոթորիկներ իմ կյանքից պակասում։ Պողոսի համար լրիվ մեկ էր, հանդարտ ծովեր, թամաք թե փոթորիկ, թե վտանգ այնքան մոտ էր, ինքը առաքելական թղթերից մեկում այս օրերը հիշատակում ա, որ մահ աչքներովս տեսանք։ Ու գնում այս Պողոսը։ Ինչն այստեղ ամենակարևորը։ Պողոսի համար մեկ էր, նորից եմ ասում, ուրա գնում, գիշերա, ցերեկա, ալիքա, ամպա, ինքը իր Աստծո հետ հաղորդակցության մեջ էր, ու իր Աստվածը իր կյանքը ուղղորդում էր, ինքը աննպատակ չէր գնում, ինքը գիտեր, որ ինքը գնալու է, հասնի հռոմ, և Աստված էլի դռներն է բացելու, որ ավետարանը քարոզվի։ Բա մեզ ինչ օգուտ այս պատմությունից, Պողոսն էր գնաց։ Ցավալին է նա, որ այսօր մենք պատմությունների խրատական կողմից օգուտներ չենք քաղում, որովհետև եթե հանկարծ փոթորիկի ալիքներն են մեր կյանքին հանդիպում, արդեն մեր գիշերային ցերեկն էլ խավարի ա փոխվում, մենք գլխներս կորցնում ենք, էլ մեր համար Աստծո հետ խորհրդակցել չկա, էլ մեր համար մեր Աստվածը ոնց է առաջնորդում, ուր պիտի տանի չկա, արդեն մենք մեր մահախոսականներն ենք կարդում։ Հեչ լսել եք մարդիկ, որ այդ մահվան վախերից սկսել են
իրենք իրենց նախախոսականները կարդալ։ Եթե չամաչենք, երևի այստեղ նստողներս բոլորս մի երկու անգամ մեր մահախոսականը կարդացել ենք։ Բայց Պողոսին դրանից առավել հետաքրքրում էր, թե իր Աստվածը այս փոթորիկի մեջ ինչ ծրագիր ունի իր համար։ Ինչի՞, որովհետև ինքը շատ լավ հավատացած էր, որ իր կյանքը նպատակ ունի, եւ այդ նպատակը ոչ մի ծովի, ոչ մի ալեկոծությամբ չի ընդհատվի։ Իր նպատակը, գծողը, իր Տեր ու Փրկիչ Աստվածն է, եւ գիտի, թե ուր պիտի տանի, ինչ պիտի անի ու ոնց պիտի անի։ Մենք տեսնում ենք այստեղ կարդալուց, որ Պողոս առաջինը, որ ասում է, մի խառնվեք իրար, ճիշտ է, փոթորիկը շատ ուժեղ է, բայց մարդ չի մեռնելու, ապրանքին է վնաս լինելու։ Երկրորդ բանը կարդում ենք, որ Պողոսը ծոմի մեջ էր, բայց չենք կարդում, որ նավաստիներն էլ էին ծոմի մեջ։ Նրանք էլ վախից ու սարսափից բան չէին ուտում, մեկը մեռնելուին, կերած, չկերած մի հաշիվ էր իրենց համար։ Պողոսը, երբ իր ծոմի օրերը լրանում են, ասում է՝ «Գիրեք, ինչի՞, ֆիզիկական ուժ ունես պետք, մենք պիտի ցամաք դուրս գանք, հալ ու հարաչակ պիտի լինի վրաներս, որ գնանք ցամաք դուրս գանք, այդ մեզ պետք է»։ Մյուս բանը, Պողոսը հարյուրապետին ու զինվորներին ասում է՝ «Նավաստիները կարող է իրենք ջրի վարժ մարդիկ են, խաբեն մեր վրայից փախնեն, չթողեք, մենք վարժ չենք այս գործի մեջ, վնաս կկրենք, պահեք, որ հեշտ դուրս գանք ցամաք»։ Գիտեք այս մանրամասները ինչի են պատմում։ Երբեմն, երբ մենք դժվարությունների մեջ ենք, մարդիկ մեզ հարցնում են՝ ի՞նչ եք անում, աղոթք ենք անում, էլ ի՞նչ եք անում, մեր բան չենք անում։ Չէ, մենք աղոթքի հետ պիտի Աստծուց սովորենք, էլ ի՞նչ անենք, որ լավ լինի։ Աղոթելով մենք ենք խոսում Աստծո հետ, լուր ականջ կախելով էլ տեսնենք Աստծո ինչ է ասում, որ մենք էլ մեր առօրյան, մեր ժամը, մեր վարկյանը, մեր վիճակները օգտագործենք ու Աստծո ուզած ձևով դուրս գանք։ Եվ Պողոսը անում էր այն, ինչ որ Աստված իրեն սովորեցնում էր։ Շատ հաճախ հավատացյալներին հարց է տրվում. Ինչ ես անում, բան չեմ անում, աղոթք եմ անում, իբր դա գերագույն հավատի կյանքի ձևն է։ Աստված մեզ իմաստություն է տալիս գործելու։ Ոչինչ չեն անում այն մարդիկ, որոնք Աստծուն չեն լսում, բայց Աստված մեզ կանչում է, որ եւ իրեն հետ խոսենք, եւ իրեն լսենք, ու տեսնենք ինչ անենք, որ օգուտ լինի, եւ մենք Աստծո ծրագրին ընթառաջ գնանք, ոչ թե մեր անձի կամքին կամ թելադրանքին։ Եվ եթե ուշադրություն դարձնեք, իրավիճակը այնպիսին էր, Պողոսը չէր կարող իր քմահաճությունը այդտեղ թելադրեր, չէ՞։ Եվ սրանից լավ ավետարանչություն չէր կարող լիներ 276 անդ համոզվում են, որ Պողոսը ինչ խոսում է, տարածիորեն իր ասածն է լինում, եւ ոչ իրենց ծովագնացության հմբությունների ինչ-որ միջամտությամբ է այդ գործը լինում, ոչ իրենց զինվորական հմբություններով, ոչ ես մեկով, ոչ են մեկով։ Եվ դուրս են գալիս եզերք, ծով, ցամաք։ Այստեղի մարդիկ շատ հյուրընկալ են իրենց դիմավորում։ Ու տեսնում ենք, որ այստեղ ոցն է գալիս փաթաթվում Պողոսի ձեռքին։ Եվ ի՞նչ միտք է արտնացնում ընդհանուրի մեջ, որ ով գիտի այս մարդը ինչ մի մարդասպան, դե բանտարկյանը պարզավոր նավի մնացած ուղևորների, զինվորներից ու նավավարներից կտարբերվեին, որ տեսեք, չնայած ծովում չխեղտվեց, բայց Աստված ցամաքում պատժում է, օդը խայթեց Պողոսին։ Մենք խայթոցի մասին բան չենք կարդում, խայթեց, չխայթեց,
Մի բան գիտենք, որ ես Պողոսն եմ, դուրս չի եկել ցամաք նստել ասմատեսակ, ես ոնց ասեցի նենց էլ եղավ։ Բան չի ասում, գնացի ինքն էլ ա խոտու, ցախու, թեդի կտոր հավաքած բերում, որ լցնի կրակի վրա, որ չորանան, տափանան, շատ սովորական գործեր ան։ Բայց ինչ ա լինում, այդ բնակիչները կղզու, հասկանում են, որ այս Պողոսը պետք է մեռնի, ուռի, դե օծը ոնց կծում ա, մարդկանց հետ ինչ երևույթներ կատարվում են, մտածում են, հեսա Պողոսի հետ կկատարվեն, բան էլ չի լինում։ Հետո էլ այդ իրենց հայտարարած մարդասպանին, իրենք վերանով հայտարարում են, ես մարդն Աստված ա։ Ովքեր են այս մտքեր թելադրողները։ Մարդկային մտքի հնարամտությունն է։ Միշտ հիշենք, մարդը ունի ազատ միտք, Աստված այդպես է հարարել մեզ, և ունի ազատ կամք, ինչ ուզենա կհնարի ու կխոսի, ճիշտ է։ Օրինակ Պողոսի խոսքերը Աստվածային էին, որովհետև փորձառու նավավարները, որ հույս չունեին, Պողոսի ասածի նման եղա։ Բայց այստեղ մարդիկ իրենց հնարած բաներն են մտածում ու ճիշտ հակառակն ա լինում։ Ուրեմն այս Պողոսին ընդունեցին, որ էսի գեր մարդ ա այսօրվա մեր խոսքերով։ Ինչ եղավ, այդտեղ ամենահայտնի մարդկանցից մեկը, որի անունը ինչ էր, Օփրիոս, սա Պողոսին մի հատուկ ձևով ա ընդունում։ Մինչև կրակին արեջ չորացրել էին, հիմա տարելատուն չէ, որ խորնել ա տեսնում Պողոսը։ Հայրն էլ հիվանդ մարդ ա։ Տեսեք, այստեղ Պողոսը ինքնուրույն քայլ ա անում։ Պողոսն ասման մոտեցավ, աղոթքով ձեռքերը նրա վրա դրեց ու բժշկեց նրան։ Ու երբ այս եղավ, ուրիշ հիվանդներ էլ, որ այն կղզում կային, գալիս էին ու բժշկում։ Բժշկեց Պողոսը։ Ինչեր խոսեց, մենք չգիտենք, բայց Պողոսի կյանքից ելնելով, նրա կյանքի դիպվածները, գործկառաքելոցի ուրիշ հատվածները, որ կարդում ենք, ոչ մի տեղ Պողոսը կատարվածը թույլ չտվեց, որ իրեն վերագրեի, բոլորը ասում էր, ում գործն է, Աստծո, իր փրկիչ Հիսուս Քրիստոսի։ Եվ մենք տեսնում ենք, որ այս առաքյալները, որ աշխարը գրավեցին, ցավով պիտի ասեմ, որ մեր եկեղեցին այս 20 տարվա ազատությունը քիչ ա գտել, որ կարողանալու չգործանի, բայց երևի 20 տարի չեր անցել ամբողջ հեթանոս աշխարը, ամբողջ հրեական այդ աստվածամերժ ժողովուրդը հասկացան, թե Քրիստոսը Մեսիան է ու նրան պիտի ընդունեն։ Ու հիշում եք, քանի հազարներով էին դարձի գալիս սրանց քարոզներով։ Ինչի է մեզ հատվածը կարդում։ Մեզ նման շատ պարծ հասարակ մարդիկ էին, բայց իրենց անձը ուրացած, սրբության կյանքի ձգտումով, իրենց կյանքի նպատակը հասկացող մարդիկ էին, և Սուրբ Հոգի Աստվածը գործում էր սրանց հետ։ Եվ այս մարդիկ զերծ չէին մեր հավիտենական թշնամու, այս աշխարի իշխանի ամեն տեսակի հարձակումների, վրաց կհարձակվի, խաղաղծովը փոթորկի, կփոխանակի, ամեն ինչ կանի, որ կյանքիդ վերջ տա, բայց քո կյանքի վերջակետը չի գա, քանի Տերը քո կյանքի վերջակետը չի դրել։ Երբ դու միայն Պողոսի ու մնացած առաքյալների նման շատ ազատ, շատ համարձակ, շատ պտխաբեր խոսք ու գործ կունենաս, եթե նրա նման սրբության ձգտես, եթե նրա նման ասես, պատրաստ եմ Հիսուսի համար ամեն բան կրել, պատրաստ եմ Հիսուսի համար ամեն նեղությունների համբերելու,
Եվ մենք տեսնում ենք, որ այս նույն Պողոսը, որ բռնվել էր, բանտարկվել էր, որ եկել էր, հիշում եք, Ագրիպասի առաջ էր կանգնում, Թագուհին ամեն օր տանում, բերում երկու տարի մաշեցին էս խեղճ առաջյալին, իրենց անպտուղ վարքագծով, համբերատար էս բոլորին համբերում էր, ինչու, Իրանը պատակն էր, իմ տերն ինչ է ուզում, իմ փրկիչը ինչ է թույլատրում, ես միայն դա անեմ, այսօր այդ փրկիչը չի փոխվել, այսօր այդ փրկիչը դեռ իմ ուքո վերջակետը չի դրել, ինչ ենք մտածում մենք և ինչ ենք անում մենք, եթե ուզում ես ալեկոտված ծովի փոթորկից ազատվել անձը դուրացի, եթե ուզում ես քո հետ ամենաքիչը 275 հոգի էլ ապրեցնել, խոնար մնա Աստծո դեմ, խոսի այդ Աստծուց հետ, և այդ Աստվածը քո խաթեր ուրիշներին էլ խաթր կանի, և ես հավատում եմ, որ այստեղ անպագորգոր բաներ չի գրված, 20 և 21-րդ դարի հավատացյալների նման ցուցակներ չեն գրում, այս բանը ապաշխարեցին, բայց մի բան շատ ռիալ էր, որ աշխարը քրիստոնյա դարձավ, հռոմեական կայսրության կատարյալ կարգ ու կանոն, որը դրված էր այդ կայսրության կողմից, որքան էր աստվածային, որքան էր մարդասիրական, դա չեմ ասում, բայց որ ռիալ կարգ ու կանոն էր, դա կար, հշրվեց քրիստոնեության առաջ. Բոլոր են կրապաշտ երկրներում, որտեղ կուրքի ետևում սատանան էր պաշտվում Աստծու փոխարեն, ճաղճախվեցին այդ կուրքերը ու թափվեցին, ու Քրիստոսը հաղթեց. Այսօր հարգելի բարեկամ, ես մի տխուր ու մի շատ ուրախալի բան ունեմ քեզ ասելու. Ես ու դու հասել ենք նրան, որ այսօր աշխարում քրիստոնեությունը պարտվել է. Այսօր քրիստոնյաները դարձել են անկրոն մարդիկ. Այսօր քրիստոնյա երկրները իրենց իզմերով տարապելով Քրիստոսի դեմ են աշխատում. Բայց էլի հույս կա. Դարձեք ինձ, ու ես պիտի դառնամ ձեզ. Այսօր մեր Աստծո հրավերքը դա է, դառնանք իրեն. Թող այս փոթորկված աշխարհի փոթորիկները խաղաղվեն մեր միջոցով. Թող օրչող մարդիկ փրկվեն մեր միջոցով. Եվ դա միայն կլինի մեր միջոցով, եթե մենք դառնանք Աստծոն, իսկ լավ իմանաց, քո անսուրբ դիրքով չես կարող դառնալ ու կանգնել Աստծո դեմ. Աստված մաշող կրակ է, իր կրակը կիչնի ու քեզ կոչնչացնի. Դարձի սրբության կյանքով, դարձի Աստծո հայտարարած արդարությունը անաղարկ պահելով, դարձի Հիսուսի խաչով ու նրա թանկ արյունով, որ ամեն ժամ մեր որդան կարմրից կարմիր մեղքերն է լվանում. Եվ իմանա, այդ արյունը դու պատված կլիներ, երբ որևէ մեղքիդ համար լվացվել ու մաքրվել ես, երկրորդ անգամ չես թողնում այդ մեղքը քեզ ապականի. Եթե թողնում ես, դու ոտատակ ես տվել այդ արյունը, էլ ինչ զոհով պիտի արդարանաս, էլ ինչ արյուն պիտի գտնես, որ Աստծո աչքին քեզ թողություն ու քավություն տա. Եկեք այս դահլիճից գնանք հիշելով, մեծ կոչում ունենք, քրիստոնյա. Այս անունը, երբ առաջի դարի քրիստոնյաները վերցրեցին իրենց վրա, կյանքները տալիս էին, բայց քրիստոնյական ոչ մի պատվիրանիշ չէի շեղվում, թող Սուրբ Հոգի Աստվածը իջնի մեր վրա. Ամեն բանի հոժարանանք, բայց Քրիստոսի պատվիրանիշ չշեղվենք ու իրենով փառավորենք հորը, որդուն ու Սուրբ Հոգուն։
Amen.